Չգիտեմ ինչ բզեզներ են, մոծակներ են, սենց երկար թևերով, բայց այստեղ գալիս ու հավաքվում են, սենց ոնց որ ճիշտ է, հարմար կլինի, եթե ձեռքիս տակ ունենամ վակիում, պիլիսոս, փոշեկուլ, որ փոշեկուլով արագ անեմ, բայց քանի որ չունեմ, դրա համար միշտ սենց թաց անձրոցիկով եմ անում այս հատվածը։ Կլինի, եթե ասեմ ամեն օր եմ հավաքում այս սա, երևի թե շաբաթվա մեջ մեկ անգամ եմ անում։ Պատուհանները հարկավոր է լվանալ, սպասում եմ մի քիչ էլ օրերը տաքանան, որպեսզի չհիվանդանամ և պատուհանները լվանալու գործին անցնեմ, բայց ընկերներ, այստեղ բոլոր այս միջատները գալիս են ոնց որ հատուկ սատկելու համար։ Մի հատ գնանք այնտեղ սատկենք գանք։ Չգիտեմ ինչեր են սրանք, ինչ բզեզներ են, բայց երկար թևեր ունեն։ Համարյա մի տուփ բանա, այստեղ ես վերջացնում եմ ամեն անգամ այս թաց անձրոցիկները։ Ուզում էի սենց ներսի կողմով գնայ, որ մեքենաների տակ չընկնեի, բայց մեր տղան ուր ա, ասեմ գա բացի, փակել ա։ Մեր մոտ նոր օր ա սկսել, դուրս եմ եկել, գնամ խանութ։ Տանը ճիշտն ասած ունեմ նախորդ անգամ որ գնել էի mutton, այծիկի միս էի գնել, վատը չէր, մի քիչ ոսկորոտ էր, բայց դե ճաշերի համար լավ ա դե ոսկորոտը։ Կեսը օգտագործել էի, կեսը մնացել է, այսօր մտածում եմ բամիայով ճաշ սարքեմ կամ խաշլաման։ Հիմա այնտեղ կհիշեք մի անգամ Ջեսի հետ որ դուրս եկանք հյուր էինք գնում, կանգնեցինք մեքենայով, միտեղ կար օղու խանութ էր, այստեղ ոչ բոլոր խանութներում են օղին վաճառում, ալկոհոլային խմիչքները ավելի ճիշտ, պետք է լիցենզիա ունենան, որ ալկոհոլային խմիչք վաճառեն։ Չեմ հիշում, ոնց որ թե շատ հեռու չէր։ Սենց քայլելով կգնամ, տեսնեմ, բայց որ զգամ շատ հեռու է, հետ կվերադառնամ, բան կանեմ, կմտնեմ խանութից, բամիա կվերցնեմ, բամիայով ճաշ կպատրաստեմ, տեսնեմ, երկուսից մեկը, կասկածում եմ։ Կարևորը միսը հանել եմ ծածախցիկից, դրել եմ, հետ ա գալիս, մինչև ես գնամ գնումներս անեմ կգամ ու կանցնեմ պատրաստման արարողությունը։ Եթե գարեջուր կարողանամ վերցնեմ, խաշլամա կսարքեմ։ Ամեն ինչ ունեմ, էլ երկուսի համար էլ տանը ամեն ինչ ունեմ, բացի բամիայից։ Համ էլ վերևները շուտվանց չեմ եղել, տեսնենք ինչ խանութներ ունեն։ Վերանորոգումից հետո նոր խանութներ են բացվել։ Գուցե հետաքրքիր լինի, ընթացք-ընթացք այդտեղ էլ գնամ։ Իսկ այս տոնավաճառը փաստորեն չէին փակում, ուղղակի այդ օրը որ տեսա հանում են, այս ինչա, վրանները, որ շոգ ա լինում, բացում են ցերեկը, որ ոնց որ օդ խաղա էլ, թե չէ ներսում շատ տոթ ա լինում, ու հետո իրիկունը նորից հավաքում են։ Ես ստեղ հասա, շատ հեռու չէր, այ այստեղ է։ Մենք էլ այս wholesale mart-ը ինչ ա, ոնց որ փակ ա, հա։ Chill out, European, մյուս ինչ ա, hotel, hotel գարեջրատուն ոնց որ, լավ։ Հյուրանոցը գնում եմ։ Old cold pressed oil։ Այս ինչ ա։ Ա, օրհնում այս մարդը իրավ։ Այստեղ պիտի կոշկներ, տեսնենք, եթե կոշկները պետք է հանեմ, չեմ գնա ներս։ Եթե ընդունեն ինձ կոշիկներով, կտեսնենք ինչ ունեն, չունեն։ Կոշիկ մոշիկ ա, հարկավոր չի ընկերներ։ Մեկ է, ձեռներ։ How much are those? Single bed sheet. No. Yeah. Double 550. 550? 550։ Երկու տեղանունները։ Եկեք ստեղ տեսնենք ինչ ունեն։ Տեղական արտադրանք ոնց որ թե։ Hello. Իմ համար մի հատ կուրտա եմ ուզում կամ իրենց ազգային սարի ավելի ճիշտ։ Ուզում եմ պրոֆեսիոնալ նկարներ անեմ։ And those are saris? No, lining. Ah, lining. Lining piece. How much are those? Հələ որտեղն եմ փնտրում, թե որտեղ պետք է գնամ ու ըստ տեղի եմ ուզում վերցնեմ, որ գույները ոնց որ հարմար լինեն, էլի։ Այստեղ են սարիները։ Այստեղ տարբեր տեսակի normally, էլի, սառը քամած ձեթեր ունեն, այսինքն ոչ մի բան չի անցնում, մենե մեքենաներն են երևի, որ քամում են։ Եկեք տեսնենք ինչ ունեն, արևածաղիկ նկարի մեջ կա, nuts, coconut, տեսնենք ինչ արժեն։ Այ սենց մեքենաների մեջ են լցնում այդ միրգը, օրինակ ձիթապտղին էլ սառը քամածը ամենալավն է, որ ոչ մի տաք բան չի անցնում։ Hello! You press it in here. Yeah, here only. Oh, this is nice. Actually, very, very good. And normally, which type you are pressing in here? Wood. Wood? Inside wood. Ah, okay. And what is this? This is mustard. Mustard. Yeah. Okay. Mustard է սա. And you make oil from mustard? Yeah. Already yesterday we grind. Փայտ են օգտագործում։ Ah, and this is, oh my God, this is very interesting. And normally, how much mustard you need, mustard seed you need for a 1 liter? Minimum 10 kg means 2.5 liter only it will give. 10 kg, 2 liters only. Oh my God. 2.5 liters only it will Okay, 10 կիլո այս սերմից, մաստերդի սերմը հարկավոր է, որ 2 լիտր ձեթ քամեն։ And it is just coming out of here, no Only fire, nothing. Oil only come from here to it will come. Waste here only it will. Ah, this is waste? No, not waste. I want to grind. Yeah. After grinding, waste here only it will. Ah, okay. That oil only it will come. Yeah, oil will come from here. This is a good machine, very good machine. That one. This is same? Ah, same. From now on, if I will. And what is this? This is sesame. Sesame. Yeah. Բան, sesame seeds. And it is the same for 2 liters, you need 10, 10 This one 3 liters it will give. 3 to 3.5. Ah, 3 from 10 kilos. 10 Okay, kilos. Sesame-ից ավելի շատ է դուրս գալիս, 10 կիլոյից 3-ից 3 կիլո դուրս կգա։ And after you sell it in here. So everything Yeah, we is keep in steel containers. Yeah. All oils we will keep here. Everything is very clean and neat. Nice. And this is honey or oil? Yeah, honey. Honey. Yeah, honey. And honey, you also doing the honey as well? Or This one forest we can separate dealer is there. We are buying there. Yeah. Okay. So you also This one also here only I will grind. You will Badam. Do it in here, almond oil. How much is this This one 400. 400. Castor oil. What is this? This is rice? Red rice. Red rice, կարմիր բրինձը։ And this is brown sugar. This is jaggery powder. Yeah. This jaggery powder, rice. That one plum jaggery, this one normal jaggery. Ah, plum jaggery. Yeah, Is that one plum jaggery. Normal jaggery. Okay, multigrain atta. Multigrain atta-ն բանն է, ալյուրն է, բայց տարբեր հատիկավորներից։ Yeah. 50% ծավալը միլետներն են։ Ah, and white rice. Ah, no, no, no maida, no white rice, 50% millet. No colors, no preservatives. Nice. Հիմնականում հատիկավորներն են, բրինձի ալյուր չկա, սովորական հացահատիկի ալյուր էլ չկա։ Սրանք չորահացեր են, հա։ Շատ հաճելի աղջիկ էր, Անդրա Պրադեշից էր։ Ունեին նաև castor oil, այստեղ կգրեմ, որ նա castor oil է։ Ասում եմ, իսկ սա ինչի համար եք օգտագործում, ասում է, մազերի, ասում եմ, որ մազերին, օրինակ, դուք ինչ արդյունք ստանալու համար եք օգտագործում, ասում է, մազերը, սպիտակ մազեր չունենալու համար։ Օ, ասում եմ, ինձ էլ է հետաքրքիր, ասում եմ, ոնց եք անում, բան, ասում է, ամեն օր պետք է քշես, քսես, շատ ազնիվ էր, ասում եմ, ինչքան, մի շաբաթ, մի ամիս, 6 ամիս, մի տարի, ասում է, օ, ասում է, շատ, ավելի շատ, ասում է, այդ անընդհատ պետք է քսես, որ ոնց որ սպիտակ մազերը չգան, ասում եմ, չէ, այդքան ես համբերություն չունեմ, չեմ կարա, մաքսիմում մի շաբաթ կարամ քսեմ, ասում է, չէ, երկար ժամանակ պետք է օգտագործես, որ սպիտակ մազեր չունենան։ Խանութը։ Էս ուր է կանգ առ։ Ա, ես անցա, է։ Դա ոչինչ, մի երկու բան նայեմ ստեղ, այստեղ Apollo Pharmacy։ Տեսնենք այս հատվածում ինչ ունեն ու հետ կգնամ արդեն, անցա սպիրտի խանութից։ Երևում ինչ է։ Կենդանիների խանութը, ուտելիք բան են վաճառում, այստեղ ինչ է, երկաթ։ Այս է տնտեսական խանութը, տեսնենք այս տնտեսական խանութում ինչ կա, չկա։ Փողոցի չեմ անցնի, վտանգավոր է, գործ չունեմ։ Այս կողմում կտեսնեմ ինչ ունեն, չունեն ու հետ կգնամ։ Ավելները սրանք են հիմնականում իրանց։ Այ հես են, monkey է կոչվում։ Երկար ավելներ են, ավել պետք չի, ես այս սրանցից եմ օգտագործում, այս brush-երից։ Hello! Տեսնենք ստեղ ինչ ունեն, կաստրուլա, մազ։ Մանիկյուր, եթե պետք լինի, արդեն գիտեմ որտեղից կարելի է վերցնել։ Սուպեր։ 85 rupees received on Google Pay. Փոքր բիժուներ են։ Պատառաքաղներ, գրտնակներ, իրանց գրտնակներն են շատ լավը, ամեն չափի հաստության ունեն։ Եթե հետ գալուց տեղ ունենամ, հետս գրտնակ կբերեմ։ Այդ որակի գրտնակ ոչ մի տեղից հնարավոր չի լինի գտնել։ Մազերի բաժիններ, բրասլետներ, լիքը։ Այստեղ էլ ուրիշ հետաքրքիր բան չկա երևի, ընկերներ ջան, եկեք գնանք։ Այստեղ բառ է։ Կարելի է մի օր գալ, եթե ուզում ենք բառ։ Այդպես այստեղ էլ ուտելու տեղ է։ Թալի է։ Բրինձը տարբեր սոս են։ Մի օր գնանք իրար հետ թալի ուտելու։ Ասեք, կուզենաք հնդկական ազգային ուտեստ։ կարելի է նկարել, թե չէ։ Ալկոհոլի խանութները, տեսնեմ, ինչ ունեն, չունեն։ Եթե կարելի լինի, կնկարեմ, եթե ոչ, բնականաբար չեմ նկարի, ընկերներ։ Լավ մեծ տեսականի ունեն Old Monk, Bacardi, փոքր շշերով սենց ալկոհոլներ։ Գարդ ունեն։ How much is it? 100? 200. 200 արժի ռոզեները։ Լավն են դրանք, իմ սիրելի ռոզեներն է, բայց այս պահին ռոզա չեմ ուզում, Budweiser ունեն։ Ժողովուրդ, ես չգիտեի, ուրեմն ալկոհոլը Գոայում ավելի մատչելի էր, քան որ այստեղ, ասում եմ, հա, Գոայի հարկերը ալկոհոլի վրա ավելի քիչ է, քան այստեղ, այստեղ բարձր են հարկերը։ Ուրեմն նույն մի լիտրանոց Kingfisher-ը, գիտեք, ես սիրելի ալկոհոլն է, Kingfisher-ը, այստեղ արժեր 185 ռուպի, այնտեղ արժեր 100 ռուպի։ Ծովափի մոտ խանութ էր, որ տուրիստական հատված է, չէ՞։ Հետո որ բոլորը double էին գները, Breezer-ը, այնտեղ արժեր 100 ռուպի, Breezer-ը մի քիչ սպիրտային խմիչք է մրգային համերով, ես դա շատ եմ սիրում։ Հայաստանում միշտ որ Ջեսի հետ վերցնում էինք ամառը, բանից էինք վերցնում, Սասից, Սասում են ունենում։ Breeze-ը էլի մի լիտրանոց այնտեղ 100 ռուպի արժեր, ստեղ 200 էին վաճառում։ Մի խոսքով գները ստեղ կրկնակի էր։ Դա գնացինք խմիչքի հարցերը լուծելու, ընկերներ ջան։ Դուք էլ իմ նման իմացաք, որ մեր նահանգում ալկոհոլը թույլատրելի է, նահանգներ կան, որ ընդհանրապես ալկոհոլ չի կարելի, գիտեք, երևի թե, կարծում եմ։ Ու նահանգներ կան, որ ալկոհոլը շատ թանկ չի, մատչելի է, նահանգներ էլ կան, որ թանկ է։ Ես ինքս չեմ հավատում։ Ես ինքս չեմ հավատում, բայց երեկ ինձ մոտ ստացվեց իրանց օնլայն կայքով պատվիրել կոշիկներ իմ համար, Myntra-ն է, ոնց որ Temu լինի։ Այստեղի Temu-ին շատ նման է։ Ու առաքիչը եկել է։ Իրականում շատ դժվարությամբ պատվիրեցինք, security-ի հետ որոշում ենք, թե ինչն է խնդիրը, որ ես չեմ կարողանում իմ հասցեում պատվիրեմ։ Մի խոսքով, կապվել ենք իրենց հետ, երկար բարակ ճշտումներ ենք արել, պարզվում է, որ Google-ում հասցեն սխալ ա բերում, դա է պատճառը, բանը, կոդը։ Հիմա հուսով վճարումը տեղում եմ ընտրել, վճարումը, տեսնենք։ Վճարումը արեցի, որ ես ահա որ անհամբեր եմ, հիմա բացեմ այս տուփը, տեսնեմ ամեն ինչ ճիշտ է թե ոչ։ Դուք էլ գիտեմ ինձնից անհամբեր եք, չափի համար եմ մի քիչ կասկածում։ Բայց դե, բայց դե։ Մի քանի օր առաջ ես, կհիշեք, կոշիկներ տեսա Lifestyle խանութում, որ գնացել էինք Ալեքսի հետ, բայց չկարողացա փորձեմ Ալեքսի հետ, ինչպես նաև չկարողացա, իմ ուզած կոշիկներն են, բայց Ալեքսի հետ չկարողացա փորձեմ ու հաջորդ օրը չստացվեց, որ գնամ, տներն էի մաքրում, մի խոսքով լիքը գործեր էի անում ու չգնացի։ Իսկ այստեղ տեսել եք, թե ինչքան մարդ կա երեկոյան հատկապես։ Եթե խանութում ինչ-որ մի բան տեսնում ես, փորձեցիր, հա քովը տեղավ, հարկավոր ա վերցնես։ Եթե չվերցնես, ուրեմն հետ գնաս, շատ հավանական ա, որ չի լինի կամ քո չափսը չի լինի։ Եվ ընկերներ, էլ անիմաստ է 2-3 օր հետո գնալը, փորձեցի օնլայն տեսնեմ, արդյոք կունենան օնլայն, չեն ունենա օնլայն, նայեցի տեսնեմ օնլայն ունեն։ Այս Myntra-ի մասին ես շատ էի լսել, շատերն են ասում Myntra-ով պատվիրի, պատվիրի, մեր հասցե չէր գալիս։ Միշտ աղջիկներին ասում եմ, երեխեք, դնում եմ մեր հասցե, գրում ա, ու իրանք ունեն, տեղեր ունեն, որ առաքում չեն անում։ Ասում եմ, մեր հասցեն դնում եմ, գրում ա, որ այդ հասցեով առաքում չենք անում, նամանավանդ նենց հավես զեղչեր են ունենում ամեն ինչի վրա, հագուստներ, բան, ու այս կայքը այնքանով ա լավ, որ ունեն նաև մարկաներ, այսինքն հատուկ, ասենք Adidas, չգիտեմ, ինչ որ մարկաներ, որ ուզում ես, պետք չի գնաս հասնես ես իմ աշխարհի ծերը, Հնդկաստանի Բենգալորի աշխարհի ծերը, ինչ որ մոլ, տեսնես կունենան, թե չեն ունենա։ Ու շատերը հենց Myntra-ով պատվիրում են, հեշտ է, էլի, պատվիրում ես, բերում են տուն։ Եվ ես փորձեցի այդպես։ Համարի համար կասկածում էի, ես մի հատ, ես մի կոշիկներ էի բերել ինձ հետ այստեղ, Սերջիո Տաչինի, եւ իթե ասել եմ, որ այստեղ, գիտեք ինչ ա եղել, անհնար կատաստրոֆիկ փչացել են դրանք, համ խոնավությունից, համ անձրևներ էին այն սկզբում, մի խոսքով, բայց չափը նայեցի, դա էլ ոնց որ անգլիական չափերը վրան կա, ու այդ չափերով պատվիրեցի, այսինքն իմ եվրոպական 38 եմ հագնում, անգլիական 5-ն է։ Մի հատ փորձեմ էլի, այսքան երկար խոսում եմ։ Ու հետաքրքիրը այն ա, որ քանի որ առաջին անգամ էի պատվիրելու կայքից, նաև ինձ զեղչի կուպոն տվեց, այդպիսի զեղչի կուպոն կար, խանդում արժեր 1700 ռուփի, եթե ես այդպես առաջին անգամ էի պատվիրում, այստեղ նոր վճարեցի 1400 ռուփի ընդամենը, 300 ռուփի էլ ավելի մատչելի պատվիրեցի ու չգնացի հասա այդպես այդ խանութները, օպա, այս նասկիները հագամ, մի հատ սա էլ հագնեմ, ընկերներ։ Ինձ գույները շատ դուր եկան, բաց ռոզվի ա կամ կրեմային ռոզվի։ Մի քիչ փոքրոտ ա երևում, բայց չէ, ճիշտ իմ հագով ա։ Օպա, այս։ Շատ լավ ա, ընտիր։ Այս շալվարի հետ էլ ա ինձ թվում ա շատ սազում։ Շորերի հետ էլ պետք ա որ լավ լինի։ Ինձ թվում ա շատ լավ ա։ Ջինսի շալվարի հետ էլ լավ կլինի։ Ամեն դեպքում այստեղ հագնելու համար հիանալի տարբերակ է։ Գտնվեմ, ինձ համար նոր կոշիկներ հարկավոր չէին, մտադրություն չունեի նոր կոշիկներ գնելու համար։ Այստեղ ինձ համար շատ կարևոր ա, գիտեք, վարիկոզ ունեմ, իմ համար ամենակարևորը, առաջնայինը դա կոշիկի հարմարավետությունն ա, ու ես հիմնականում բոթասներ եմ հագնում, լինի շոր, հիմնականում, հա, հազարից մեկ, որ ինչ որ կոշիկներ կարող ա հագնեմ, հատուկ ինչ որ տեղ գնալու համար, բայց դա, մի խոսքով, իմ գրեթե միշտ որ հագնում եմ, դա բոթասներն են։ Այստեղ ինձ հետ բերել եմ իմ շատ սիրելի New Balance-ները, այս սպիտակները շատ-շատ եմ սիրում, սենց տոպրակի մեջ էլ պահում եմ, բայց մի տեղ որ գնում եմ, ահավոր կեղտոտվում ա, սրանք մենակ տեղ գնալուց եմ, ինչ որ տեղ գնալուց որ լինում եմ, այդ ժամանակ եմ հագնում, որովհետև միանգամից կեղտոտվում ա ու չեմ ուզում, որ տենց լինի։ Առօրյայում ամենօրյա, որ գնում եմ խանութ, ուր որ գնամ, հագնում եմ Nike-ների այս բոթասները, սրանք ես ունեմ մոտավորապես, եթե սուտ չասեմ, 10 տարի ա հագնում եմ սրանք։ Այս սրանք հագնում եմ Բելգիայի այն անձրևից հետո, որ գետինը թաց ա լինում, ինքը որովհետև կտոր ա, բայց բան չի, չեմ կարող էլի հենց անձրևի ժամանակ հագնեմ, բայց որ անձրևից հետո թաց ա լինում գետինը, սրանք ես միշտ ու ամառ ձմեռ էլ կարելի է ասել, ու միշտ հագնում եմ, դա սա է։ Էմիրաթներում այն 50 աստիճան շոգին ես սրանք էի հագնում, այստեղ էլ էլի հագնում եմ այս փոշու մեջ, որովհետև այստեղ կոշիկ, այստեղ չես, ինձ ինչի հարմար չի, օրինակ հագնում են, չէ, իրանք այդ մատիկով ինչ որ բաց տափչկաներ են հագնում, բայց այստեղ բացի վարիկոզը նաև համ տարբեր տեսակի միջատներից պաշտպանվելու համար կոշիկները ավելի ճիշտ է հագնելը ու նաև, չգիտեմ, օծ չլինի կամ ինչ որ բան չլինի, ավելի լավ է ոտքդ փակ լինի, ու նաև այդ փոշին ամբողջությամբ ոտքիդ կռունկը սենց ոնց որ ուտի, չորանում է դե բնականաբար ու ավելի ոնց որ բան, ավելի լավ է բոթասների մեջ, ավելի խնամված է ոտքդ լինում, քան որ տենց բաց լինի, այդ փոշին ամբողջությամբ ոտքդ ուտում է, հասկացաք, էլ ճաքճքում է, այստեղ մեծ մասամբ կանանց ոտքերը որ նայում ես, սաղ ճաքճքած է ու հասկանալի է, նորմալ է, եթե այսպես տապչկաներով լինես, այդ փոշին ոտքերիդ մեջ է անցնում։ Ու անձրևի համար բերել էի այդ, որը որ ասում եմ, ու մյուս կոշիկներս, որ հետս բերել էի, էլի այս սրանց մասն ա խոսքը գնում, տաչինիները, որ ամբողջությամբ բան արել, ճաքճքել ա խոնավությունից, ստեղի խոնավությանը չդիմացան, ու այս հատվածներում անձրևի ժամանակ եմ մի երկու անգամ հագել, հետո դրել եմ իհարկե, որ չորանա, բայց հատկապես այն մյուս տանն էինք մնում, այնտեղ հիշում եք, խոնավ էր, այս հատվածները ժանգոտել ա։ Ինքը էլ հագնելու չի, այս դրել եմ, որպեսզի նետեմ, մոռացել էի, դրել էի այն կողմի վրա, որ նետեի, բայց Ջեսն ու Ալեքսը դրել էին այդ կոշիկների տեղը, դրա համար աչքովս չէր ընկել, որ նետեի, հիմա միանգամից կնետեմ։ Ու այդպես մնացել է ոնց որ առանց կոշիկ։ Թե չէ, ինձ իսկապես փորձում եմ ոչ մի բան չգնեմ, շատ բան չգնեմ, որ այստեղից գնալուց հետս ծանր-ծանր չտանամ։ Ինձ կհասկանան երևի այն կանայք, ովքեր որ հաճախակի, եթե ինքնաթիռի հետ այդ լագիջից հոգնած եք, չեք ուզում շատ բան լինի, եթե երկրէ երկիր հաճախակի եք գնում, ուզում եք թեթև լինի, ինչքան թեթև լինի ձեր ուղեբեռը, այդքան ավելի հաճելի կլինի։ Ես էլ այդ դրա կողմնակից եմ, նույնիսկ ինչ որ մի բան որ փչանում է, ուրախանում եմ, ասում եմ դե լավ, այս սրանք ոնց որ կնետեմ, այս սրանք է կնետեմ, էլ ոչ մի բան չի լինի ճամպրուկը դնելու համար, բայց ամեն դեպքում ընթացք լինում է, դե ինչ որ տեղ եմ գնում ու ինձ մի քիչ փակ, ոչ կտորից կոշիկ բան ա պետք։ Սրա նման ինչ որ մի բան էլի, որ վերցրի։ Օպա, մի խոսքով ուրախ եմ, ընկերներ, կարելի է այս ամեն ինչը արդեն կտրել, հանել։ Լավն ա։ Կաշի չի, երևի կաշիին փոխարինող ա, բայց թեթև ա։ Ու երկար ճանապարհ գնալիս չի ցավեցնի, փափուկ ա էլի այս, փոխարինող ա կաշվին։ Մի խոսքով հաճելի կլինի հագնելը։ Սա էլ իմ կոշիկների պատմությունը։ Երկար ստացվեց, չէ՞։ Համար շրիմփ եմ պատրաստում, երեկվանից փլավը ունեմ, ինձ կմնա միայն շրիմփը ավելացնել։ Ձիթայուղի մեջ նախ սխտոր եմ ավելացրել, արագ-արագ ավելացրել, այս արդեն պատրաստ ա, ընդամենը 2 րոպե, որ սենց գույնը փոխում ա, թե չէ, սա պատրաստ ա, ավելացնում եմ սենց տոմատի պաստա, մեջը ամեն ինչ կա, խառը բանա, տոմատի մածուկ ա, այսպես ասած, և վերջում կավելացնեմ սոյայի սոս։ Արագ-արագ խառնում եմ, երևի 1-2 րոպե ու վերջ։ Չորացրած կանաչի էլ կավելացնեմ, օրեգանո, վերջ, սա պատրաստ է արդեն։ Շատ չեմ թողնում, որ հանկարծ շատ չպնդանա, չձգվի միսը ծովախեցգետնի։ Մի հատ փորձում ենք, ինձ թվում ա սոյայի սոուսը մի քիչ էլ պետք է ավելացնել, թե ոչ։ Ընտիր համակցություն է, ընտիրություն ուղղակի։ Ամեն ինչ չափաբաժինները ճիշտ է, շատ համեղ է։ Երբևէ մտածեք ծովախեցգետին պատրաստեք, ուրեմն տոմատի սոուսը, սենց խառը էլի, ավելի շատ լեչոն և սոյայի սոուսը խառնեք իրար հետ, ընտիրություն է ստացվում, այդպես չինական, հնդկական համադրություն է, ես էս սովորեցի։ Ես չեմ ասի մանչուրյան եմ պատրաստել, որովհետև մանչուրյանի ժամանակ ուրիշ սոուսներ էլ են ավելացնում, մի քիչ ավելի շատ, մի քիչ ուրիշ ձևի են անում, ավելի խիտ են անում, բայց հիմնական բաղադրիչներն եմ ես սենց վերցնում ու կարելի է համ հավի միսը պատրաստել, համ դե այս ծովախեցգետինը թունաձուկը կարելի է պատրաստել արդեն, որ ինքը այդ ջրի մեջ լինում է, չէ՞, թունաձուկը կարելի է անել։ Մի խոսքով շատ տարբերակներով կա, որ որպես բրինձով փլավի հետ, վերմիշելով փլավի հետ, չգիտեմ, փլավների հետ հիմնականում սենց ընտիր համադրություն ա լինում։ Մսով չեմ փորձել ոչ մի անգամ, բայց համ հավն ա համեղ, համ այդ իմ նշած ծովամթերքները ընտիրություն։ Փորձեք ու հետո ինձ կհիշեք։ It's okay. It's okay, արա։ Kissy doodle attack, chicken neck attack. Chicken Մամա, neck, պապան գան ուտեն kissy doodle Ալեքսին։ attack. Wait, I will come back with something awesome. Հերո, այնքան You can համով ես never ուզում ենք get me. ուտենք քեզ, հա, ուտենք։ Ալեքս, ես որտեղ ես սենց ժիմեր սովորել անել դպրոցում։ Yes, those balls will be there, right, in my bus. Every time I will hang on to them and do like that. Ճարպկացել ես, Ալեքս։ Mommy, Հա։ hold the broom like that. So Չեմ կարա, դու strong ես, ես այդ broom-ի հետ Mommy, hold it. The broom here. Հա։ Hold Այդ the broom չեմ կարա ես այդքան ուժեղ բռնեմ, որ դու էլ ժիմ անես վրեն, բալես։ Որ բան անենք, տուռնիկ կկախենք տանը, կուզես։ Yes. Կարատեի ժամին էլ եք անում։ No, in the bus. Սենց պարկած ժիմ եք անում ավտոբուսի մեջ։ Ավտոբուսը չի գնում։ Համ գնում է ավտոբուսը, դուք էլ ժիմ եք անում։ Yes. Զարգանաք դուք։ Պատուհանը վտանգավոր չի, Ալեքս։ No. Not at all. No? You know why? I can stand on there. I can jump on the balcony and go back. And Դե չէ, չէ, տենց բան չենք անում կյանք։ Wait. Maybe Չէ, չէ, էդի չէ, էդի թույլ է, էդ դրանք թույլ, no, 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 I want to էդի թույլ է շատ, կպոկվի, կընկնի։ Okay. Look what I can also do with one hand. Look what I can do with one hand. I scare what I can make a soft landing. Արի, արի, լավ, արի, չի, արի։ Make a soft landing. Հա, soft landing, արի։ Make it. Make a soft landing. Ոնց make soft landing անեմ, Put դե the soft cover under me here, all the way down. Արի down to իջի, the արի իջի, նորմալ իջի, կյանք, իջի։ 3, 2, 1, you will be shocked when I go. 3, 2, 1. Wait. Լավ, արի զանգենք տատիկի հետ խոսանք, Ալեքս, որովհետև տատին զանգել էր, ընթրում էինք, ասացինք հեսա կզանգենք տատի ջան։ Արի, ուզում էր հետդ խոսար տատիկը, կարոտել է։ Ասում է, իմ տղան ինչ ա անում։ Զանգենք, ասենք տատի հելնա ինչ ժիմեր ա անում Ալեքսը։ You can call Tati Jan with my phone. Հա, զանգեմ։ My phone is much better. It will go to Tati Jan in 1 second. Հա։ So do it there.